Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն։ Ես ճիշտ ասած ավելի ընդհանուր բնույթի ելույթ է ուզում ունենալ այդ թեմային վերաբերող, բայց որոշ ասածների ստիպված անդրադառնամ նոր անցնեմ այդ հատվածին։ Պարոն Մանուկյան, լեքսիկոնի մասին եք խոսում, նայեք, ինձ թվում է այդպես պարզ ճշմարտություններ կան, որ պետքա որ երկու գիտական աստիճան ունեցող մարդիկ եւ ոչ միայն իրենք հասկանան։ Մենք ոչ մեկս միատեսակ չենք խոսում։ Ամեն մեկս ունի տարբեր լեքսիկոն, տարբեր բառապաշար, կախված այն միջավայրից, որում գտնվում ենք։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ ստեղ մարդ կա, որ այս ամբիոնից նույն կերպ է խոսում, ոնց որ օրինակ իր ընկերների հետ սեղանի շուրջ նստած։ Դրա համար խնդիրը այն չի, որ օրինակ քաղաքապետը ժամանակին ինչ-որ լեքսիկոն է կիրառել, էականն է այն, թե որտեղ է դա կիրառվում։ Այդ է խնդիրը, այսինքն այն ինչ որ ես կարամ, ինչ լեքսիկոն կարամ ինձ թույլ տամ իմ անձնական զրույցում իմ ընկերոջ հետ, չեմ կարող այդ լեքսիկոնը թույլ տամ այս ամբիոնի մոտ կանգնած, այդ է խնդիրը։ Եվ նաև հաշվի առնելով կարգավիճակը։ Ինչ վերաբերում է ասում եք չպատասխանեց բարեկամը, այդ ուզում եմ հասկանում ինչի հարցեցիք, որ ես էլ եմ Գրիգորյան, Մար Գրիգորյանն էլ է Գրիգորյան, հա։ Ես ճիշտ ասած երկու գիտական աստիճան ունեցող մարդուց մի քիչ ավելի շատ կրեատիվ էի պատկերացնում, շատ պրիմիտիվ էր, կներեք։ Հիմա ինչ վերաբերում է ձեր մյուս ասածին, այսինքն Տիկին Վարդանյանի կողմից ներկայացվեց որոշակի գործունեություն, որը պարոն Գրիգորյանը ծավալել է։ Հիմա դուք եք ավականին է որոշում, դա բավարար է իրեն պատվավոր քաղաքացու կոչում շնորհելու համար, թե ոչ։ Բայց ես ուզում եմ հասկանամ, ես ճիշտ հասկացա, որ մոտավորապես մեզ մեղադրեցիք նրանում, որ այդ ամեն ինչը չենք դրել մի կողմ ու ասել, հա, մեր քաղաքական առաջնորդին ոնց որ մի քիչ ծուռ խոսք է ասել, ուրեմն պետքա չքննարկվի։ Այդ էր ձեր մեղադրանքը, եթե այդ մեղադրանքը չի ընդունվում, դա ձեր գործել է, ոչ նա մերը չի։ Հիմա ինչ վերաբերում է վաստակին։ Գիտեք, մի հատ հայտնի հարցազրույց կա, այդ հարցազրույցի ժամանակ հարցազրույցավարին, որը Յուրի Դուձն է, երևի գիտեք, հյուրերից մեկը հարցնում ասում է, ինչպես կբնութագրեիք այն մարդուն, որը կամավորագրվել է ռազմաճակատ, կռվել, կուրացել գազային հարձակման ժամանակ, ծանր վիրավորվել ոտքից, սողալով հասել բժշկական կենտրոն, իմացել, որ իր հայրենիքը դավաճանվել է ու մի քանի տարի կուրացել է սարսափից, ապա ստացել է բոլոր բարձրագույն պարգևները, վերադարձել, եղել է հայրենասեր, երբ հասկացել է, որ իր հայրենիքը ավարտվում է, ինքնասպան է եղել։ Ի տարբերություն, չգիտեմ, գործընկերներից ով ասեց ում մասին է եղել խոսքը, Յուրի Դուձը այդ պահին չի հասկանում ում մասին է խոսքը, ասում է դե իհարկե այդ մարդուն տականք հնարավոր չի անվանել, պարզվում է խոսքը Հիտլերի մասին է։ Հետևաբար, եթե դուք ուզում եք առաջ քաշեք, ես իսեր ասո, պարոն Գրիգորյանին ոչ մի կերպ Հիտլերի հետ չեմ համեմատում, խոսքը տրամաբանության մասին է, հա, հիմա չլսի իզդից նեղանա։ Խոսքը նրա մասին է, որ պատվավոր քաղաքացի, եթե դուք պատկերացնում եք մարդ, որի մասին ոչ մի հակասական կարծիք չկա, այտենց ոչ մի պատվավոր քաղաքացի չի լինելու, որտեղ որպես կանոն մեծ մասշտաբի մարդիկ միանշանակ մարդիկ չեն լինում։ Հենց նախորդին լսում էի Լևոն Մալխասյանի հարցազրույցը եւ հարցը տրամադրում բոլոր հարցազրույցավորը հարցնում է, ինչպես հասկացաք հարցազրույցների ժանրը շատ եմ սիրում։ Ասում է բոլոր վաստակավոր ջազմենները այտենց լավ մարդիկ են եղել, ասում է հեչ պարտադիր չի, մարդու տաղանդը լավ մարդու հետ կապ չունի։ Հետևաբար իմ կարծիքով էլի ես ավականու անդամ չեմ, եղել եմ ընդհանրապես մինիստրի շրջանակներում, հա։ Իմ կարծիքով այստեղ չպետք է գնահատվի, թե մարդուն ոնց են գնահատում իր կոլեկտիվում։ Ի վերջո կոլեկտիվում կարող է շատ արդար մարդուն աշխատանքից ազատես, բայց դժվար է այդ մարդը քեզ լավ վերաբերվի եւ երբ որ քո մասին կարծիք հարցեն դրական արտահայտվի։ Հիմա առնվազն Տիկին Վարդանյանը ասում է այդ մարդը Երևանի կենսագրությունը եւ պատմությունը ներկայացնող աշխատություն ունի։ Այդ մեկն եմ ասում։ Հիմա գնահատանքի արժանի է արդյոք, որ մարդը մեր քաղաքի պատմությունը, լեգենդները իր աշխատության մեջ ամփոփում է, ամրագրում է եւ չի թողում, որ դրանք ժամանակի մեջ կորեն եւ հետագա սերունդները դրա մասին իմանում են։ Օրինակ դա դրական է թե բացասական է։ Թե դրական է, բայց քանի որ քաղաքական էս ինչ հայտարարությունը արել է կամ ինչպես դուք ասեցիք գլխավոր հատակագծի չընդունում է չի քննադատել, վերջ, պատվավոր քաղաքացի չէ։ Ես ձեզ առաջարկում եմ մի հատ challenge կներեք այս անգլալեզու բառի համար ցանկացած մարդու դուք առաջարկեք որպես պատվավոր քաղաքացի
Ինձ ողջամիտ ժամանակ տվեք, ես առնվազն մի ոչ միանշանակ կարծիք այդ մարդու մասին ձեզ հաստատ կապահովեմ։ Եվ այստեղ ուզում եմ նաև կարդինալ Ռիշելեի խոսքերը հիշում։ Ուսումա ցանկացած մարդու տվեք մեկ նախադասություն թող գրի, ես կգտնեմ ինչի համար է իրան պետք գնդակարել։ Մի փորձեք էլի իրական կյանքում աշխատող կանոնները խեղաթյուրել եւ ինչ որ արհեստական իրականություն ստեղծել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սամվել Հարոյան։